Դավաճանությունը մոտիկներից է լինում, որովհետև դրսի մարդը, ով քեզ մոտիկ չի, հիմա մի հատ սխալ բան է անում, դու դավաճանություն չես համարում։ Դավաճանություն իրականում չկա։ Դավաճանությունը այն է, որ դու այդ մարդին մոտիկ ես ընդունում ու ինքը մի բան է անում, որը քո գլխում չի տեղավորվում։ То есть դու չես պատկերացնում իրանից տենց բան։ Եթե քեզ մոտիկ մարդ դավաճանություն անում կամ սխալ անում, կյանքում մի պատասխանեք, որովհետև իրանք չեն հասկանում։ Բայց որ պատասխանում ես, դու էլ ես իրան նմանվում։ Արդեն դու էլ ես նմանվում ու քո հոգեվիճակը լրիվ խանգարվում, հա, ու դու իջնում ես այդ մակարդակին, սաղ կյանքումդ սկսում է փչանալը։ Որովհետև եթե դու դավաճանությանը պատասխանում ես, էմոցիոնալի ֆոնը բարձրանում է, գիտակցությունդ իջնում է։ Գիտակցությունդ իջնում է, արդեն չես հասկանում ինչ ես անում։ Սկսում ես սխալը սխալի։